Նստի, Ադրիանա։ Չեմ նստի։ Նստի, ասեցի։ Ես տենց է գիտեի։ Կոմիկայի միջև, հա, բայց պարտադիրա մի անգամից հղիանա, լինում են նման դեպքեր։ Լսի, ես թույլ չեմ տալիս, որ գնաս։ Լսի, քո պատճառով քիչ են մնում աշխատանքս կորցնեի, մի կոմ անցի։ Ինձ պետք անես մի ինֆորմացիա, որ նրան կարողանամ ձերքերս մեջ առնել։ Հեշտությամբ։ Ահա, էսի կուտը կերավ։ Մնում ա զանգեմ ծյոծիս ու հարցերը կցեմ տեղը։ Մեկ ասարտի չի հասնել։ Դե ուրեմն իմացի, որ հասել բրծել։ Ես տվում ա։ Մի արժողում։ Միկա, կմնաս ես որ կողքիս։ Ոչինչ, ինձ հետ չի պահի իմ որոշումներից։ Ես պահանջում եմ, որ դու հարգես մեզ, քեզ ու այդ տղային։ Եթե չես կարող, ժամանակ մի կորցրա, վերկաց գնա այդ անարժանի մոտ, բայց այլևս մեզ մի խափի։ Մենք ինչի իրար հետ չենք, մենք պետք է իրար հետ ընենք։ Ինք անում ես ժամանակ կորցնում չեմ ասկանում։ Որի՞ն։ Արա, հոպ, արա, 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 դի չկա, որի՞ն։ Արա, ժամանակ, արա, արա, խառնել եք այս։ Մենակ չես այսօր պիտի տեստանեմ։ Տեստը հիմա ցույց չի էլ տա։ Թե շտապում ես Միկային ասես։ Ցանկացած դեպքում Միկան չի իմանա այդ մասին։ Այդ ինչի մասին չպետք է իմանա։ Նրան հատիկ այսօր Armenia TV-ի եթերում։